Կինը ճրակ, մայրն արեգակ, բայց արիտես, որ ճրակը վանել կուզե արեգակս։ Վայ, մայրիկիս դուրս վանեի ասել, եթե գիշերվա պես արեգակս դուրս վանեի մի չար ճրակ բերեի ներս։ Ում համար է ախուվախի ձմեր դարձել գարունն անդարձ, հազար ճրակ էլ ծիծաղի մայրն արև է, թե կուզ հանգած։ Աստված ուհու հետ չեմ փոխի մուրս մի մազն սպիտակած, սուրպ է մայրն էլ իմ ոսոխի, երբ մայրը կա, էլ ինչ աստված։